Crystal Line, Hamov Jur, Patma Kanah Pyurits. Դատով մասյան YouTube-ի անդրեջում իմ հյուրն է քաղաքական գործիչ ինտելեկտուալ Հայաստան կուսակցության ղեկավար Մանուկ Սուքեսյան։ Բարի ձեզ, Մանուկ Սուքեսյան։ Շնորհակալ եմ հրավերն ունելու համար։ Մենք մեր նախնական զրույցում պայմանավորվեցինք, որ պիտի կապենք Արցախ եւ փորձենք հասկանալ, թե ինչ է տեղի ունենում Արցախում ազգային ժողովի պատգամավոր Մետաքսյա Հակոբյանի հետ հիմա մենք խոսենք, ժամանակ առ ժամանակ այսպես ուղիղ կապենք դուրս գալիս։ Բարի ձեզ, Տիկին Մետաքսյա, բարի ձեզ։ Մենք իմ հյուրն է Մանուկ Սուքեսյան, Տիկին Մետաքսյա, ինձ հետաքրքիր է, ինչ է տեղի ունենում արդեն 62 օր, չէ՞, թե 62 օր, խնդրեմ, ինչ վիճակ է, ներկայացեք, խնդրում եմ հնարավորինս համառոտ, ինչ վիճակ է, ինչ տրամադրություններ, գազա մատակարարումը, ոնց որ թե նորից, հա, անջատ, 7-րդ անգամ անջատեցին, հետո նորից միացրեցին, խնդրեմ, ինչ վիճակ է։ Ողջունում եմ ձեզ, պարոն Սուքեսյան, ձեզ եւս։ Ես նույնպես պետք է նա։ Անկեղծ ասած, այդուք երևի թե ավելի հեշտ կհիշեք օրերը, մենք արդեն օրերը չենք հաշվում, նաև չենք հիշում գազը որերորդ անգամ է անջատվում, այո, արդեն մի քանի օր է մենք կրկին գազ չունենք, եւ եղանակը Արցախում շատ տեղումներով լիքը, մառախուղ, ցուրտ, պատկերացրեք, որ ինչքան շուտ է հիմա բնակարաններում, որովհետև մեր նաև հովարային անջատումներն են եւ նաեւ էլեկտրաէներգիան այդքան չի բավականացնում, որպեսզի բնակարանները տաքացնեն։ Մի խոսքով ցրտի մեջ է, բացի այն, որ սննդի պակասը կա եւ դա արդեն դարձել է մեր առօրյան, դրան գումարվել է ցուրտը, կրկին անգամ Արցախում դպրոցահասակ երեխաները եւ ընդհանրապես կրթվելու դեռևս իրավունք ունեցող երեխաները, պատանիները զրկված են այդ կրթվելու իրավունքից, մի քանի դպրոցներ, որոնք հնարավորություն ունեն գոնե մասնակի փայտով ջերուցելու, անցել են այդ ձևով ջերուցման եւ մի մասը հաճախում է դպրոց, իսկ մի մասը զրկված է։ Այս մի քանի օրերի ընթացքում ինչ եղանակը ավելի վատացել է, բազմաթիվ արդեն քաղաքացիներ, հատկապես Ստեփանակերտում բնակվողները ինձ էլ են շատ դիմում, որովհետև դիմել են Ստեփանակերտի քաղաքապետարան, ես չգիտեմ, դեռևս պիտի ճշտեմ, չեն հասցնում, թե դեռևս ուղղակի պատշաճ չի տարվում աշխատանքը, որպեսզի գոնե այն ընտանիքները, որտեղ մանկահասակ երեխաներ կան, քաղաքապետարանը փայտով գոնե ապահովի, որպեսզի կարողանան տաքացնել բնակարանները։ Անասելի է վիճակը եւ գնալով օր-օրի ժամ առ ժամ վատարանում է այդ առումով, կենցաղային, արդեն կենցաղը երբեմն անհնար է լինում նույնիսկ կարգավորել, որտեղ նաեւ զրկված ենք շարժվելու իրավունքից, հասկանալի է, այլևս գազով լիցքավորվող մեքենաները ևս կանգնած են եւ նաեւ շարժվելու հնարավորությունն է դժվարացել։ Մի խոսքով շրջափակումը երևի իր գագաթնակետը։ Տեսեք, այստեղ որ ասում են արցախցիները պինդ են, արցախցիները կդիմանան, բայց ամեն անգամ ես նույն հարցն եմ տալիս, միչև երբ կամ դիմանան, ինչ է ծրագրում, ինչ է պատրաստում։ Չգիտեմ, ես վստահ եմ, որ նաև հիասթափություն կա Հայաստանի, այսինքն ոչ թե վստահ եմ, դուք բազմիցս դրա մասին ասել եք, Հայաստանի ներկայիս իշխանություններից, իրենց հայտարարությունները ինչպես կգնահատեք, կառավարության նիստի ժամանակ խոսեց, այս կառավարության նիստի ժամանակ այսպես բանի օտարի ինչ-որ մի հատ հայացքով ինչ-որ բաներ ասած, անցած կառավարության նիստի ժամանակ է, կարծես թե բանը ճանապարհային քարտեզ է ներկայացնում Ալիևին, կփակի, հետո կբացի, մի քանի օրով հետո արցախցիները դուրս կգան, կհայաթափվեն, հետո նորից կփակի, հետո մի հատ է կբացի, ասես բան, էլի մի հատ ճանապարհային քարտեզ դրեց հստակ Ալիևին, հատ կամ գուցե չգիտեմ, միասին են այդ քարտեզը ցտակը, ձեզ մոտ ինչպես ընկալվեց սա։ Գիտեք, նախ արցախցիները չեն դիմանում, անկեղծ ես ասեմ, սա դիմանալու բան չի եւ դիմանալը դա նշանակում է հարմարվել, դա նշանակում է պարտվել։ Արցախում չեն դիմանում, Արցախում հասկանում են, որ սա փուլ է եւ պայքարի փուլ է, սա ինքս պատերազմ է, որտեղ պետք է ուղղակի պինդ լինել։ Այդ առումով պինդ է, այո, արցախցին, բայց դիմանալու, այստեղ դիմանալու, այո, դիմանալ միչեւ երբ, դիմանալ միչեւ որ պա, դիմանալ, այդ հարցը շատ են դալիս մարդիկ եւ գիտեք, հենց իրենք շատ են պատասխանում են, այնքան մինչև կարողանանք գրկել Արցախում Հայաստանը, ի տարբերություն այդտեղ այդ հրոսական խմբի, որի գլխին կանգնած Նիկոլ Փաշինյանը, Արցախում մարդիկ չեն մտածում 100
20.000 հայ մասին, այստեղ բոլորը շատ լավ են գիտակցում, որ իրենց պայքար է, 10 միլիոն աշխարհացի ու հայերի փրկության համար է, և ընդհանրապես Արցախի ու Հայաստանի փրկության, որովհետև այո, այդ ճանապարհային քարտեզները, որոնք գցում են Նիկոլ Փաշինյանը, այն հայտարարությունները, որը անում է ինքը և հիրուսապահերը, դրանք իհարկե ինքը ոչ թե ուղղություն է տալիս Ալիևին կամ չգիտեմ, ինչ-որ իր սեփական ծրագիրն է ասում, դա համատեղ ծրագիրն է իր և Ադրբեջանի։ Այսօր ցավով պիտի փաստենք, որ Արցախում արդեն շատ շատեր ընդհանրապես չեն էլ առանձնացնում Ալիև Նիկոլ Փաշինյան։ Մենք ունենք ցավոք սրբիասով երկու թշնամիք, իդեմս Հայաստանի իշխանությունների և Ադրբեջանի ու Ադրբեջանի իշխանությունների, բայց դրա հետ միասին զուգահեռ մենք դիտակցում ենք, որ երբ ասում ենք Հայաստան, մենք ի նկատի չունենք Հայաստանի իշխանությունների և բնավ մեր վերաբերմունք Հայաստանի Հանրապետության և մեր հայրենակիցների նկատմամբ չի փոխվել, մեր նպատակը, մեր ծրագրերը նույնն են մնացել և այն պայքարը, որ 30 տարի շարունակ տարվել է և հաջողությամբ մսակված իր հասնելու էր իր վերջնարդյունքին, որը հաստորեն խաթարեց Նիկոլ Փաշինյանը, և նույն այդ պայքարը չի մարել և նպատակը ևս չի փոխվել։ Էլի նպատակը մեկն է, լինել մայր Հայաստանի մասը։ Շատ լավ, շատ խիստ գնահատական տրվեց Գուրգեն Արսենյանի հայտարարությանը, որը այսպես բառացին նշանակում էր, որ տանք, ասենք թե տվեցինք 12,000-ը, որ մնացածը հանգիստ ապրեմ, հա? 120. Չէ, տվեցինք 12,000-ը, զոհերի մասին է, 12,000 հաշմանդամ, 12,000 զոհեր, հիմա տվեցինք Արցախի 75% կամ 82 տարբեր գնահատականներով, տվեցինք Հայաստանի Հանրապետությունից 1,000 կիլոմետր, որպիսի մնացած հատվածը պահենք հիմա, արդեն շատ հանգիստ կերպով հայտարարում են, տալիս ենք բանը 120,000-ին, որպիսի մնացած 3 միլիոնը երևի իրանք էլ են ծիծաղում իրենց վրա, այս խայտառակ արտագաղթի պայմաններում, թերևս չգիտեմ, 1,200,000 հայ մնացել է թե չէ, կան Մեքսիկայի ճանապարհները, ոնց են անցնում, Ամերիկա կամ իշ ճանապարհներով են հասնում Եվրոպա, որ փրկեն այս մնացած հայությանը, խնդրեմ ձեր գնահատականը։ Իհարկե սա կանգ չի առնելու և նույնիսկ 120,000 արցախցուն զոհելով Նիկոլ Փաշինյանը կանգ չի առնելու, որովհետև հաջորդ բլումը տրվում է Զանգեզուրի միջանցքը, տրվում են Հայաստանի դեռևս հայտարարված 8 գյուղերը, բայց բնականաբար մենք դեռևս շատ բան չգիտենք։ Իդեպ հայաթափում են այդ գյուղերը արդեն, ես արդեն մի քանի օր է խոսում եմ դրա մասին։ Այո, այո, դա շատ արագ է կատարվելու, նույնիսկ մենք չենք էլ հասցնելու, հասկանալ ու նկատել, ինչպես և արել է այս 5 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը։ Այնպես որ իր ծրագիրը չի ավարտվելու 120,000 արցախցիներին գրության մեջ պահելով կամ ինչպես իրենք են երազում ոչնչացնելով, իհարկե դա երազանքին կմնա։ Ամեն դեպքում Հայաստանի սուվերեն տարածքներից և Ադրբեջանը և Թուրքիան մեծ ակնկալություններ ունեն և Հայաստանն էլ ունի այնպիսի իշխանություն, որ բացարձակ չի հակառակվելու, հակառակը ինքը ևս համաձայն է այդ բոլոր պահանջները կատարելու։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շնորհակալություն Տիկին Մետաքսին, շնորհակալություն, մենք ուղիղ կապի մեջ էինք Արցախ, ազգային ժողովի պատգամավոր Մետաքսի Հակոբյանի հետ, խնդրեմ նույն հարցերի հետ կապված, խնդրեմ